Samro Sicilya'dan mı kalıyor? Dediğim gibi bu soru yapmalıydı. Tengiz'den Mekogur'da, Zahriye Nakhlısı'nı, tutun Biliko deyip Batmışsı'nda, Radyan, Elgi Moçek'a oyu, Kamoçek'a oyu, Kamoçek'a oyu, Kamoçek'a oyu, Kamoçek'a oyu, Kamoçek'a oyu, Սայատոտ գամոցիովնի ուղղոտիտոր ամխանագում ուղոտ ձան ուղատ հեվիանի ուղոտ սոխումի դան խշիրատ մի երեկա ուղոտ կոնդավոսի երտովա մեր է ավատի ուղոտ թվիլիշի կոնդալոտ չամ ուղոտ չ Եվ կարգի կացի կարգի մծիքով է, այմ արևոլովիս դրոս շատ սմատավելի ոմի ողթա, ծան գանից դիտա, էրդերթի ծարոմադիկեն էլ այմ չենի ապխազից մովիս, մինց մարդլ գանից դիտա դա մարդլ գուլթան մի դանդան Սարիս, ես է կոլդոս ուսատվանց։ Իրմանի է, Սամոզասվածել։ Սամոզասվածել։